նախ փաստելա, որ հայ ժողովուրդը Նիկոլի հերթական երկիրը հանձնելու օրակարգին դեմ է եւ հաշ չի, սա շատ հստակ է։ Երկրորդ բանը փաստելա, որ Նիկոլը այլևս չունի լեգիտիմություն եւ առհասարակ մեր ժողովրդի հետ կապ չունի։ Այս երկու կարևոր արձանագրությունը այլևս այսօրվա ԿՊ-ն չի կարող հուսալ։ Եվ երրորդ փաստելա, որ այս մարդ իր իշխանությունը պահելու համար պատրաստ է նոր առընթափել, նոր բռնությունների գնալ, բայց նաև արձանագրելա, որ ժողովուրդը նույնիսկ կրակոցից հետ չի գնում։ Սա շատ կարևոր է։ Մարդկանց վրա կրակել են, իմիջիալից ասել է կարևոր, այդ մի ժամվա ընթացքում կարծեմ 25 մռնակ են նետե ժողովրդի վրա, այդ 25-ը ավելի նախորդ 30 տարվա մեջ 25 հատ մռնակ չեն նետե ժողովրդի վրա ասած դեպքերում, մի ժամվա մեջ, կես ժամվա մեջ 30 պայթուցիկ են օգտագործել, բայց ժողովրդը մենակ ավելացել է։ Սա շատ ուղիղ ուղերձ է այս իշխանությունների։ Լուսաձայնային նռնակների մասին է խոսքը, բայց տես այդ լուսաձայնային նռնակները, չգիտեմ, տարբեր տեսակներ կան, շատ կոնկրետ մարդկաց ձեռք է կտրվել, միջալոց էս էլ է հետաքրքիր, այդ մարդու որդին Սրբազանը շատ լավ բառ ասում, ասել էր, եթե Տաուշից մի սանտիմետր տամ, ձեռքս կտրելու եմ, ինքը տվեց, բայց կտրեց մեկ այլ քաղաքացու ձեռք, էս էլ է հետաքրքիր, ասկին հերթական անգամ ասեց իմ ձեռքը, բայց կտրեց քաղաքացու ձեռք, իր ասաթի արդյունքում, այս արյունը իր վզին է։ Հիմա 10 դաշնակցական կբռնի, կուսակցության գրասենյակ կփակի, ես կուսակցությունը գործունեությունը կկասեցնի, ես մամուլի, բայց ավարտվել է, ինքը փրկության ճանապարհ չունի, որովհետև ինքը հակահայ է։ Մերսի։